Ձրայցից հետո մեն տանքում փոխվել է շատ բան։ Մենք խոզուկներ ենք առել, երկու հատ հորթուկն ա ծնվել արդեն, շատ շնորհակալ ենք թե կովի համար, թե հորթուկի համար։ Տան մեջ ավելացրել ենք միկրովառարան և հեռուստացույցը։ Ընդհանուր շատ շնորհակալ ենք բոլորիցդ, շատ ուրախ ենք նման մարդիկ ունենալու համար, որ մեզ օգնում են։